som čosi, čosi, prídlaze a rachim na sošara. Netaká mystery, kako aj tam tam lebo celo, kde na to celé to tam zase. A nie na to, a tak aj si nekáže, že na to bola rakadiana, paš tam srdce, na obostane srdce. Vyrašil koský hamar, zanitelu na obostane, na to srdce. Ajde, da, nejaký zanca, a tam je, kde na tam, kde pojasne. A vrte si chce, že čím koský. De talán a hevalon a kodottartság a szegyentek a kommunikáció. De te tanár kategrába alatt viszonyítva akarni, ha viszi meg én, zsámat azt mondja. Csönd fosz. Alles mit nach Hause. So. Der Lavator ist schon mal da. Ամեն դեպքում անկախ ամեն ինչից ակնկալում ենք, որ դատարանը իրավաբանորեն որոշումը կայացնի, այսինքն սա կլինի իրականում օրինական եւ արդարդատական ակտ։ Իսկ դատաքննությունը ստեղծան ցույց տվեց այս գործի շինծու լինելը եւ կոնկրետ նպատակները, թե ինչ եղանակներով էր այս ամեն ինչը կատարվում, եթե հիշեք, օրինակ ինչպես էին ոստիկանության աշխատակիցները ըստ ցուցմունքների իրենց միջոցներով ինքնաթիռի մի քանի տոմսեր առնում, որպեսզի վկաներ բերեն արտասահմանից, հարցաքննեն եւ այլն, այսինքն այո, սա նորմալ է, երբ որ ոստիկանությունը փորձում է վկաներին ապահովել, բայց սա որևէ պաշտոնատարան իր գրպանից չպետք է անի, իր միջոցներից չպետք է արվի, բայց քանի որ այստեղ կար, պատկերացրեք, հա, աշխատավարձով աշխատող ոստիկանության աշխատակիցը մի տոմս էլ չէ, մի քանի օրերի տարբեր տոմսեր առնում, որպեսզի վկային ապահովի բերի հարցաքննության, սա ինչ որ այլ բանի մասին է խոսում, քան սովորական ընթացակարգերն էլ, առավել եւս երբ որ այդ վկաների ցուցմունքները տեսանք, թե ինչ կարգով է տեղի ունեցել եւ այլն, բայց ամենակարևորը, որ տեղի ունեցավ, շատ հստակ ապացուցվեց, որ այստեղ չկա ընդհանրապես քրեական գործ, այսինքն քրեական գործը ոչնչացվել է, դրա հիմնական մասը չկա, մի քանի պատճենների տեսքով փաստաթուղթ է բերվել եւ այս պատճենների տեսքով փաստաթղթի անունը դրել են քրեական գործ, ինչ օրենքով էլ սահմանված չի այս կարգը, եւ ասում ենք սրանով դատենք, այն դեպքում երբ որ մենք ասում ենք կոնկրետ փաստաթղթեր պետք է լինեն քրեական գործում, բերեք ուսումնասիրենք, տեսնենք եւ այդ փաստաթղթերը չներկայացնելու դեպքում չեն կարող նույնիսկ երաշխավորել, որ կրկին անգամ դատվելու այդ արգելքը հաղթարում են, որովհետեւ մեր պնդմամբ գործում եղել է գրություն կամ առնվազն որոշում, բայց մենք չենք կարողանում հստակ ներկայացնել, որովհետև մեզ հայտնել են դրա մասին, որ քրեական հետապնդում չի իրականացում այդ Սարգսյան նկատմամբ, այս փաստը պետք է հերկվի քրեական գործով, ինչը չի հերկվել, եւ սա ասում են, որ դա ձեր մարտավարությունն է, անկամ եթե սա մարտավարություն է լինի, այստեղ ամեղության կանխավարկածի առումով վարորդ իրականացնող մարմինը եւ պարտավոր է հերկել հակառակը, բայց այսքանով հանդերձ ներողություն, տեսեք, երբ որ ապօրինի զենքի մասին է խոս գնում, հստակ հիմնավորվեց, որ այստեղ վաղեմության ժամկետների խախտումներով է տեղ ունեցել քննությունը, իսկ եթե վաղեմության ժամկետը անցնում է, սա միանշանակ առաջին կուրսի իրավաբանի համար հայտնի է, որ քրեական գործ չի կարող հարուցվել, մեղադրանք չի կարող առաջադրվել, կատարվածն ապօրինի է, եթե անձին չեն հարցրել իր համաձայնությունը։ Հիմա սա չի արվել, սա արդեն ապօրինի է, այստեղ ապահովեցեք քննարկման խնդիր էլ չկա, միակ օրինական որոշումը այս հոդվածով արդարացման որոշումն է։ Իրականում մեր ցանկությունը չի, մենք արդար որոշումն ենք ուզում, եւ եթե չլինի, միանշանակ բողոքարկում կլինի, եւ բողոքարկենք վերաքննիչ դատարան, հետագայում ստանդարտության վճռաբեկ դատարան, բայց ուզում եմ նաեւ հիշեցնել որակմանային խնդրի հետ կապված ամենաբացահայտ խնդիրը, որ կար, երբ որ հարցեր տրվում, որ կրակելա, դուժող ասում է, կրակելա ինձ մոտ 1.5 մետր հեռավորությունից որովայնից, բայց բոլոր ապացույցներով հիմնավորվելա, որ կրակոցը եղելա թիկունքի կողմից եւ ընդհանրապես 15-20 սանտիմետր հեռավոր։ Մենակ էս փաստը բավարար է, որպեսզի հաստատվի, որ այստեղ կա կեղծիկ, այստեղ կա շինծու իրավիճակ,
ներ եւ բոլորս էլ հասկանում ենք թե երբ տեղ ունեցան այս գործողությունները, ինչի հիման վրա կառուցվեց, հետեւաբար գտնում են որ միակ որոշումը որ դատանը այս գործով կարող է կայացնել, դա արդարացման դատական ակտն է։ Առավել եւս ըստեղ նշեմ, որ վարորդ իրականացնող մարմինը լավ էլ հասկացել էր, որ նույնիսկ այս ապաստները հաստատված համարելու դեպքում սպանության փորձի մասին խոսք չի կարող գնալ, հետեւաբար գոնե պետք է ազգուշությամբ ծանր մարմնական որակեին կամ դիտավորության, բայց ինչի իրենք դրեցին սպանության փորձ մեղադրանքը, որպեսի վաղմության ժամկետները նորից անցած չլինի, այսինքն ամեն ինչ արվում էր, որպեսի այս քրեական գործը ուղարկվեր դատարան, ինչը արեցին։ Հիմա այսքան ժամանակ քննություն արվեց, լավ էր, որ նաև հրապարակային տեղի ունեցավ, և հուսով ենք, որ դատանը այնուամենայնիվ արդարացման որոշումը կայացնի։